Շատերը դեմ են եւ դժգոհություն են արտահայտել նաեւ եկամուտների համատարած հայտարարգրերի անցնելը։ Նույն նախկին վարչապետ Արմեն Դարփինյանը գրել էր դարձյալ Twitter-ում, բացարձակ անմտություն է եկամուտների համատարած հայտարարգրերի անցնելը մի երկրում, որի բնակչության կեսը ուղղակի աղքատության մեջ, իսկ մյուս կեսը պայքար է տանում այնտեղ չհայտնվելու համար։ Ամեն անգամ այդ թղթերը լրացնելիս աղքատ մարդը գերդաստանային հայհոյանքներ է տալու ձեզ։ Մի արեք, սա ինչի համար են ուզում անել իշխանությունները։ Ես այդ ռեֆորմի իմաստն էլ չեմ հասկանում։ Ընթացքում երևի ավելի պարզ կերևա իրենց միտումները, բայց ինքը լավ բանի չի բերելու։ Եկեք մեկ այլ օրինակ բերեմ։ Մեր ազգաբնակության մեծ մասը տրանսֆերտներով ապրող է, դրսից փող են ստանում։ Ամիսկա $100, ամիսկա $50. Հիմա հակրճատվել է մեծ չափերով։ Այսինքն իրենք ամեն տարի պիտի հայտարագիր գրեն, որ գիտեք, հորեղբորս տղան այսինչ տեղը ասֆալտ էր փռում, ինձ $100 գումար է ուղարկել, հա։ Մեր ժողովրդին ինչ որ քերելու սենց ամեն ինչին տեղը, ինչ եք մտնում մարդկանց կյանքը, ոչ մի բանով չեն ավելացրել, ոչ եկամուտը, ոչ մի սոցիալական վիճակ չեն ավելացրել, լավացրել մեր քաղաքացիների, գույքարկը թանկացնում են, հայտարարագիրը մտցնում են, հլը մի հատ դուք ձեր այսօրվա ամբողջ իշխանությունը դուք եք, հլը մի հատ նայեք բոլորդ լրացրել եք։ Չէ, դա էի ուզում ասել, որովհետև քթիրքա ժամկետներն ավարտվել են եւ իրենք չեն իրենց գործող իշխանություններից շատ-շատերը հայտարարագրեր չեն ներկայացրել։ Դե իրենք, ուրեմն ես մի քիչ մեծախոսություն թող չթվամ, մեր քաղաքացիների անունից հիմա ես եմ եթերում, ես ասեմ, դուք վերինարտի ծորենը չեք, որ չկարողա դուք հայտարագիր չլրացնեք, բայց մեր քաղաքացիներին ասեք պիտի լրացնեք, կամ այդ հայտարագիրը մեր քաղաքացիները բոլորը կարողանալու են այդ փաստաթուղթը լրացնել, մի հատ էլ սխալ լրացնելու դեպքում տանեք դու գանեք, ասեք վայ գիտես, այն դու $50-ը որ ուղարկել էր բարեկամդ, դա չէիր գրել, թաքցրել ես, այն դեպքում որ իրանք հիմա հայտարագիր, ընդհանուր հայտարարգման ուզում են անցնել, այն դեպքում երբ որ իրենք չեն լրացնում, ուրեմն մեր ժողովրդին թող ոչ մեկ այդպես չվերաբերվի։ Մեր ժողովուրդը ինձ համար, իմ հավատալով, իմ համոզմամբ աշխարի շատ-շատ ժողովուրդներից լավն է ու ոչ մեկից վատը չի։ Թե իր ինտելեկտով, թե իր էմոցիոնալությամբ, թող հանկարծ չխաղան ժողովրդի էմոցիաների վրա։